Բարև ձեզ, դուք այլու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, մենք այլու առաջ շարունակում ենք քննարկումներ, ներկացնեմ իմ հյուրերին, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, այսօր իմ հյուրերն են Քարյակ Մեդիայի համահիմնադիր Միրան Հակոբյանը և Շիրակի պետական համալսարանի դասախոս Արթուր Համբարձումյանը, նորից շնորհակալություն, որ ընդունեցիք իմ հրավերը, ես մի քանի թեմայի եմ անդրադառնալու, բայց կխնդրեի ձեր կարծիքը հայտնեք, պարոն Բագրատյանը այսքան որ է տաղավարում, ինչ որ միտքը քնչեցրեց եւ արդեն 2 օր է սոցցանցերում բավականին բուրըն քննարկման տեղիք է տվել։ Մի շարք քննադատություններ հնչեցրեց այսօրվա իշխանության գործունեության հետ կապված։ Այնտեղ, չգիտեմ, սայթակում էր թե ինչ, ինքը ասաց, որ եթե նկատի ունենք, թե ինչ իրավիճակ է, Ադրբեջանը կարող է հարձակվել եւ այլն եւ այլն, շատ բազմաթիվ տարանթերցումների տեղիք տվեց։ Ձեր կարծիքը այս ամենի մասին, խնդրեմ, խնդրեմ։ Իրականում այդտեղ տարանթերցման խնդիր չկա, մենք պետք է հասկանանք Հայաստանի ներկայիս իշխանությունների գործելավոճը։ Ամեն օր ժողովրդին մատուցելու հարկավոր է հակահերոս եւ հերոս։ Օրինակ այդ օրը հակահերոսը նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն էր, հերոսը 102 ամյա տատիկը, ով բուժվել էր կորոնավիրուսից։ Մենք պետք է հասկանանք, որ Հայաստանի ներկայիս իշխանությունները գործելավոճ են դարձրել, միակ բանը, որ կարող են անել, դա ինչ որ մեկին թիրախավորել, ներկայացնել որպես ատելության օբյեկտ։ Այդ օրը կանցնի, հաջորդ օրը կգտնեն մեկ այլ ատելության օր, եւ այսպես շարունակ, արդեն եթե չեմ սխալվում 701 օր է այդպես այս երկիրը գնում է առաջ։ Նույնիսկ պետք է ուշադրություն դարձնել ոչ թե ձևին, այլ բովանդակությանը։ Ինչ ասե Հրանտ Բագրատյանը ըստ էության, որ երկիրը այն աշխանի են հասցրել Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունները, որ ամեն պահ թշնամին կարող են ներխուժել։ Բնականաբար սևերի սպիտակների բաժանելով, հային հայի հետ թշնամացնելով, հասարակությունը այսպես բևեռացնելով, երկփեղկելով, միմյանց թշնամի սարքելով, Հայաստանի նախկին ղեկավարների արած գործը այսպես հողին հավասարացնելով, սևացնելով, իրենից առաջ պատմություն չի եղե գործելավոճով առաջ գնալով, ինչ ենք մենք ստացել, ստացել ենք այն, որ մեր համ անվտանգության համակարգերն են թուլացած, համ ներքին համախմբվան միջավայր կարելի է ասել գոյություն չունի, մեր արտաքին գործընկերների հետ բոլորի հետ բացի Ադրբեջանից հարաբերությունները փչացել են, պարադոքսը չէ, Ռուսաստանի հետ փչացել են, Միացյալ Նահանգների հետ փչացել են, եվրոպացիների հետ փչացել են, միակ հարաբերությունները, որ կարողացել է Նիկոլ Փաշինյանը բարելավել ըստ էության, դա Ադրբեջանի Հանրապետությունն է։ Եվ այս իրավիճակը լուրջ առիթ է, որպեսզի Ադրբեջանը սկսի մտածել ռազմական գործողություններ վերսկսելու մասին։ Հրանտ Բագրատյանը որևիցե մի նորույթ կամ, չգիտեմ, գաղտնիք չի բացահայտել։ Գաղտնիք պետական մասշտաբով վնաս այսօր առավոտյան պատճառել է հերթական անգամ Նիկոլ Փաշինյանը, երբ որպես երկրի գործող վարչապետ եւ որպես երկրի պատասխանատու ղեկավար այսօր հայտարարեց, որ Հայաստանի ուժային կառույցները չեն տիրապետում, ի վիճակի չեն եւ չեն տիրապետում ստեղծված իրավիճակին։ Ինչ է սա, եթե ոչ ուղիղ հրավեր ճշնամուն։ Հիմա ում ենք, ինչ մենք ասում, երբ Հրանտ Բագրատյանը պատերազմող երկրի վարչապետ էր, երբ Հրանտ Բագրատյանը վարչապետ էր մի երկրում, որը պատերազմ հաղթահարեց, այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը, որ պետք է գոնե իր տարեկիցների նման գնար բանակ եւ մասնակցեր ազատամարտին, ինքը օգտվել էր իր այդ բանակում չծառայելու իրավունքից եւ շատ հանգիստ պայմաններում, նույնիսկ Իջևանում էլ չէր, որ պատերազմը մի քանի կիլոմետր հեռու էր իրենց տնից, այլ Երևանում հանգիստ ապրում էր։ Հիմա Նիկոլ Փաշինյանը հրահանգել է օրվա հակահերոս դարձնել Հրանտ Բագրատյանի եւ օգտվել մարդու ասացված տարընթերցումից բարի բունի իմաստով եւ մարդուն փորձել սևացնել։ Ես չեմ կարծում, թե դա աշխատում է, որովհետեւ հանրությունը շատ լավ տեսնում է, շատ լավ նկատում է եւ Հրանտ Բագրատյանն էլ 3 կամ առաջի օրվա քաղաքական գործիչը չի, Հրանտ Բագրատյանը պետական գործիչ է, որը բազմաթիվ տարիների ընթացքում շատ ավելի լուրջ հարցակումների է դիմակայել եւ դրա եւ Հրանտ Բագրատյանի հետ այս տոնով այս մոտեցմամբ խոսելը ուղղակի արդյունավետ։ Այդ է երևի հաշվի չէին առել։ Այո, խնդրեմ։ Ես նայել եմ ձեր հաղորդումը, որտեղ Հրանտ Բագրատյանն այդ հայտարարությունն է անում եւ այնտեղ ինքը ավելի սուր հայտարարություն է արել, քան այն էր, ինչի մասին մենք հիմա խոսում ենք, այնտեղ ինքը ասել է, որ Հայաստանի Հանրապետությունը կառավարվում է փնտի ձևով։ Այսինքն
քարոզիչները, ովքեր այսօր հարցակվել են Հրանտ Բագրատյանի վրա, երևի թե իրենք պետք է նախ հարցակվեին ոչ թե այն արտահայտության համար, որի համար հարցակվել են, այլ այն արտահայտության համար, որ Հայաստանի Հանրապետությունը կառավարում է փնտի ձևով, որ պարետին պետք է կառավարության շենքից դուրս շպրտել եւ այսպես շարունակ։ Իսկ ինչու է Հրանտ Բագրատյանը այդ հայտարարությունը արել։ Նա այդ հայտարարությունը արել է, դա ճշմարտություն է, թե դա, այսպես ասած, վզվ է դեպի Ադրբեջան։ Եվ քարոզիչները ճիշտ կլիներ, որ իրենց ուշադրությունը սևեռեին այդ հայտարարության վրա եւ նաեւ հասկանային, թե այն մարդիկ, այն ընդդիմադիր գործիչները, ովքեր երկու տարի շարունակ ասում են, որ Հայաստանի Հանրապետությունը չի կառավարվում, Հայաստանի Հանրապետությունը շատ փնտի ձևով է կառավարվում, ճիշտ է թե սխալ։ Սա ավելի սուր հարց էր, քան թե ասածը, եւ այստեղ եթե իրենք խորանան, իրենք կհասկանան, որ այո, Հայաստանի Հանրապետությունը դրա մասին չի անգամ ինքը ասել, ինչ է կարող է, ինչ որ մի անձի պատճառով մենք 3000-ամյա պետություն կորցնենք, երկիր կորցնենք, ու մենք կրակը չենք ընկել, կառավարվում է շատ փնտի ձևով, շատ կոնկրետ բաներ ասեց պարոն Փաշինյանը իր կառավարման ընթացքում երկփեղկել է հասարակությունը միջև վերջ, որը բնականաբար կարող է վաղ ամիսօր ինչ որ խնդիրներ առաջացնել, բայց մեր պատմությունն է ցույց տվել, որ Հայաստանի Հանրապետությունը եւ նաեւ հայ ազգը գոյատևել է ի հեճուկս ռացիոնալ մտածելակերպի, ի հեճուկս բանականության եւ տրամաբանության, այսինքն այս հողը պահել է Աստված եւ դա գիտեն մեր բոլոր թշնամիները, այնպես որ չեմ կարծում, որ մեր թշնամիները պետք է մեր վրա հարցակվեն կամ չհարցակվեն, որովհետեւ ինչ որ պաշտոնաթող նախագահ ինչ որ հայտարարություն է արել, մեր վրա կհարցակվեն կամ չեն հարցակվի, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը իշխանություն չունի, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը կառավարվել է փնտի ձևով, եւ եթե այդ քայլին կնան, ելի ի հեճուկս տրամաբանության, ի հեճուկս ռացիոնալ մտածելակերպի, Հայաստանի Հանրապետությունը ցույց կտա աստծո օգնությամբ իր իրական ուժը։ Եվ նաեւպես չի, էլի, չէ՞, որ Ադրբեջանը նստած սպասում էին, թե Հրանտ Բագրատյանը ես բաժանում եմ, ինչ պետք է ասի դրանից, բացի դրանից բազմաթիվ այստեղ նաեւ հարցը կայանում է նրանում, թե պաշտոնաթող ընդդիմադիր գործչի շուրթերից է հնչում այդ հայտարարությունը, թե այդ հայտարարությունը հնչում է իշխող կուսակցության կամ երկրի ռեկավարի իր հայտարարությունները Ալիևի հետ կապված բազմաթիվ հայտարարություններ, որ ուրեմն ինքը միացյալ ազգերի կազմում է, կորեկտ է, չգիտեմ, էս է, եւ դրան զուգահեռ չեն դադարում Ադրբեջանի կողմից այդպիսի կտրուկ հայտարարություններ, պատերազմի գրավելու եւ այլն, բայց հանրային այդպիսին վզում չկա։ Թե կարծում եք հիմա էլ չկա սա արհեստականորեն այդ ուժերը ձևավորեցին երկրի վարչապետը մի քանի անգամ միջազգային հարտակներում օգտագործել է պարապաշարը, որը ուղղակիորեն հարվածել է Հայաստանի Հանրապետության միջազգային վարկին։ Միացյալ ազգերի կազմակերպության բարձր ամբիոնից ինքը հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետության նախկին ռեժիմը եղել է ավտորիտար։ Երբ գնացել էր Բեռլին, այնտեղ ելույթ ունեցավ եւ այնտեղ հայտարարեց եւ զուգահեռներ ասացրեց Հայաստանի Հանրապետության իշխող ուժի, նախկին իշխող ուժի, հանրապետական կուսակցության եւ նացիստական Հիտլերի, նացիստական NSDAP-ի միջև սրանք հայտարարություններ են, որոնք ուղղակիորեն հարվածում են Հայաստանի Հանրապետությանը, սրանք հակապետական հայտարարություններ են, եւ մի բան էլ ասեմ, ընդհանրապես ճշմարտությունը ասելով չէ, որ երկրի մասին վատ կարծիք է կազմվում եւ երկրին վնասում են, այլ լրելով է երկիրը վնասվում։ Եթե մենք այս դրամաբանությամբ մոտենանք, ուրեմն երբ որ 2000 թվականին Վլադիմիր Պուտինը Վիդյաևո գյուղում հանդիպում էր, գյուղեր դա ավաններ չեմ էլ հիշում, հանդիպում էր ավաններ, հա, հանդիպում էր իրականացնում Կուրսկի այդ Սուզանավի այն զինվորականների, ովքեր զոհվել էին այդ Սուզանավում, եւ հանդիպումներ էր իրականացնում հարազատների հետ, ինքը բաց այնտեղ ասես կարող են կարուզիչները մտնել նայել, որ ես չէի պատկերացնում, որ ռուսական ֆլոտը գտնվում է այս աստիճան, ծայր աստիճան փլված վիճակում։ Ինչ է Պուտինը բան էր անում, հակապետական դավաճանական հայտարարություններ արձակվել։ Իհարկե ոչ, իհարկե ոչ, սա երկար քննարկման թեմա է, ելի եմ ասում, ճշմարտությունը ասելով չէ, որ երկիրը վնասում են, ճշմարտության մասին լրելով է, որ երկիրը վնասում են, եւ նաեւ միջազգային հարտակներում սուտ-սուտ բաներ ասելով է, որ երկիրը վնասում են, ինչը արել է գործող վարչապետը մի քանի անգամ, նաև հիշեցնեմ, որ ընդամենը մի քանի ամիս առաջ ինքը կառավարության նիստում հայտարարեց, որ պարենային պաշարների մասին էր հայտարարում, նաև հայտարարեց, որ Արցախում կան դավադիր ուժեր, որոնք պատրաստվում են կամ հնարավոր է, որ հրահարեն պատերազմ եւ հետագայում նաեւ տարածքների կորուստը կցեն Հայաստանի Հանրապետության կառավարման հարցը։ Այնտեղ հանրային բան առաջ չեկա, պարոն Հակոբյան։ Հանրային ընդվզում կամ հանրային, այսպես
դատապետում նաև Հրանտ Բագրատյանի մասով առաջ չի եկել։ Ես նորից եմ կրկնում, Հայաստանի իշխանությունները շուրջ 2 տարի է անում են այն, ինչ արեցին մի քանի օր առաջ Հրանտ Բագրատյանի դեպքում։ Օրվա հակահերոս նշանակեցին նրանց, իրենց Facebook-յան այդ խմբերը, այդ հոտը fake-երի, հա, այդ այսպես երամակները կազմակերպում են եւ հայհոյում են, փորձում են քննադատել, ֆոն ստեղծել, ուրիշ ոչ մի բան տեղի չի ունեցել։ Գիտեք, Հայաստանի Հանրապետության ժողովրդին չի կարելի այսպես շատ երկար դնել երկար ականջ կենթանու տեղ եւ մտածել, որ մարդիկ ուղեղ չունեն։ Միգուցե ամեն հասարակության մեջ էլ կան, հա, մի փոքր հատված, որը ուղեղ չունի իրոք, բայց հատկապես հայ ժողովուրդը, հայ ժողովրդի մեծամասնությունը աստվածատուր բնատուր շնորք ունի եւ բավականին ինտելեկտը բավարարում է, որպեսզի հասկանա ով ինչ է, ով է իրեն փորձում խաբել։ Այստեղ հարց է առաջանում, հիմա ով է դավաճանական քայլ արել 2 տարի փուլային տարբերակ բանակցող Նիկոլ Փաշինյանը, որ առիթը բաց չի թողնում Հայաստանի նախկին ղեկավարներին վարկաբեկելու, սևացնելու, միևնույն ժամանակ առիթը բաց չի թողնում Ադրբեջանի ղեկավարին տեղի անտեղի շողոքորթելու, էլ անվանելու կիրթ մարդ, էլ անվանելու կառուցողական տրամադրված մարդ, միևնույն ժամանակ կուլ տալու այն բոլոր ռազմատենչ հայտարարությունները, սկսած որ ընդամենը 3 օր առաջ էլ այդպիսի հայտարարություն եղավ, իրենք Ղարաբաղն են գրավելու, Զանգեզուրն են գրավելու, Երևանն են գրավելու, ես չգիտեմ, միգուցե իրենք պայմանավորվել են, որ Հայաստանից մենակ պետք է թողեն Տավուշի մարզի Իջևան կենտրոնում, եւ դա Նիկոլ Փաշինյանին ձեռնտու է, չեմ կարող ասել, բայց այս 2 տարվա մեջ փուլային տարբերակ բանակցողը եւ այդպես Ադրբեջանի ղեկավարին շողոքորթողն ու այդ հայտարարությունները կուլ տվողը իր վճարովի այդ fake-երի բանակներին, հա, նրանց միջոցով փորձում է այսպես պատրանք ստեղծել, թե Հրանտ Բագրատյանը կամ Մեկ Այլայնզը դավաճան, որը կարծիք է հայտնել մի իրականության մասին, որը ոչ մեկի համար գաղտնիք չէ։ Այո, Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականի հունիսին շատ ավելի թույլ վիճակում է գտնվում, քան սրանից 2 տարի առաջ էր։ Շատ ավելի թույլ վիճակում է, որովհետև 2 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության իշխանությունները ձախողել են բարի բուն իմաստով բոլոր ոլորտները, անվտանգության ոլորտից սկսած Արցախյան բանակցություններով վերջացրած տնտեսություն, սոցիալական համակարգ, ներքին համերաշխություն, ել չասեմ։ Սամի իշխանությունը, որ 2 տարվա ընթացքում Երևանի պետական համալսարանի 100-ամյա բուհի ռեկտոր չի կարողանում որոշել, սա այդ իշխանությունն է, անպիտանների, անբանների, ոչ մի բան չկարողացող անողների անիմաստ եւ անպետք մարտահրավերներ, խնդրում ես ավելացնեմ, նաեւ այս 2 տարվա ընթացքում, սա ցավով եմ նշում եւ բազմաթիվ անգամ նաև նշել եմ, վարշապետի կողմից կայացվել են որոշումներ եւ իրականացվել են գործողություններ, որոնք ուղղակիորեն ազդել է բանակի մարդունակության, իսկ զինվորի հոգեբանությունը, բարոյական հոգեբանական վիճակը, դա ելակը, ելակը հələ տնենք կողքի, տեսեք, ես ծառայել եմ 2003-ից 5 թվականներին, այսինքն մոտավորապես այդ այն ֆիլմի նմանացնում է, այլ ես 2003-5 թվականներին եմ ծառայել եւ ոչ ես, որ ոչ մեր կնդում որևէ զինվոր սոված չի եղել, իհարկե մեր ծնողների պատրաստած փորշը չի եղել, հնարավորություն չի եղել, չպիտի էլ լիներ, բայց երբ որ վարշապետը իրականացնում էր գործողություն, կայացնում էր որոշումներ, օրինակ դասալիկներին նշանակում էր ամենաբարձր պաշտոնների, սա ինչպես էր ազդում բանակի բարոյական հոգեբանական վիճակի վրա, երբ որ Գենշտաբի պետը ստիպված էր լինում զեկուցել բանակում տիրող իրավիճակի մասին իր տեղակալին, սա ինչպես էր ազդում ընդհանուր բանակի վրա, երբ որ ինքը զինվորների մոտը զենքը պրեդախրանիցել, հայերը ինչպես է լինում, զենքը պրեդախրանիցելի վրա զինվորները պրեդ են կոչում, զենքը պրեդի վրա փորձում էր լիսկավորել, սա ինչպես ասես կարող է ազդել բանակի հոգեբանության, զինվորի բարոյական հոգեբանական վիճակի վրա։ Էլ Արման Բաբաջանյանի մասին չենք խոսում, որ գնացել է, դե դրա մասին չենք, ելակի մասով, շատ ցանցած պարս կդառնա մեր ամբողջ հանրությանը, թե այդ բանը, ելակը ինչպես էր հայտնվել հայոց բանակում եւ այդ ելակը ում բիզնես շահերներ այս ողջ էպոպեան եւ PR ակցիան իդեմս ելակի սպասարկվում եւ մարդկանց մազերը բարի բուն իմաստով բիզբիզ են կանգնելու։ Դե ինչ որ ինֆորմացիա արդեն գնաց։ Եթե մեղավոր է կառավարությունը, մեղավոր է նաեւ ժողովուրդը, որովհետեւ այդ ժողովուրդն է այս կառավարությունը բերել իշխանության։ Չեք հասկացում, չի՞ ով է շտապես այսպիսի բաներ ասում։ Հիմա պետք է սպեցնազը հանեմ եւ ծեցուջարդ հանեմ, հա, ժողովրդի մեջ, որ կարգուկանոն պահպանենք։ Էլի վարչապետի խոսքերը։ Վարչապետն է հայտարարել մինչ այս, որ կորոնավիրուսով ընտանիքը վարակված է։ Չգիտեմ ինչի՞ շատերը չհավատացին, նախ ասեք ինչի՞, ինչի՞ չէ, եթե դուք
չեք հավատացել, ինչու չհավատացիք, եւ եթե այլ երկրների օրինակը վերցնենք, մի շուտ քինը, չէ՞, վարչապետը, որ ասեց, միանգամից փոխանցեց աշխատանքը մեկ ուրիշի, այ կեցեք, մեզ Բրիտանիայը փոխանցեց եւ ասեցին, ինչու չի փոխանցում, անհասկանալի բան է, հիմա այս մարդը հիվանդ է, թե հիվանդ չի, մա ղեկավարում է, թե չի ղեկավարում, հետնել ասում է, ես ու ջարդ ես անեմ, թե այն չանեմ, դա տարվա ընթացքում այնքան է ստել, որ իրեն ուղակի չեն հավատում, չեն հավատում, որովհետեւ այնպես է ստացվել, որ հիմա մարդիկ հակված են կարծելու, որ եթե ինքը հիվանդ է, կամ պետք է իրոք ինքնա մեկուսանա եւ կառավարչական լծակները հանձնի փող վարչապետերից մեկին, որոնց մասին անձամբ ես շատ մեծ կարծիք չունեմ նրանց ունակությունների, բայց ամեն դեպքում գոնե ադեկվատության խնդիր չունեն, հասկանում են իրավիճակը, կամ էլ Նիկոլ Փաշինյանը, ես ավելի շատ հակված եմ, որ հերթական շոուն է անում, հերթական անգամ ուզում է ցույց տալ, որ ինքը զոհ է, ինքը հասկանում է, որ մահերը ամեն օր շատանալու են երկրում, եւ ինքը չի կարողանալու խուսափել դրա պատասխանատվությունից, որ ինքը իր անտաղանդ պարետը եւ իր անտաղանդ առողջապահության նախարարը պատճառ են դարձել արդեն 200-ից ավել, հա 250-ից ավել մահերի, եւ սա դեռ միայն սկիզբն է, եւ այս մահերի տակից դեռ դուրս գալը պետք, ինքը երկու շաբաթով ինքը իրան կարծես թե այս ամեն ինչից փորձում է դուրս գնի, որ հետո ասի ես հիվանդ եի այդ ժամանակ, ընթացքում էլ ինչ անում, չէ, բայց հայտարարում ասում է շարունակեք դեծու ջարդեք, ուզում ինչ է ուզում, ընթացքում են հարգելի Անժելա, ամեն մեղավոր է նշանակում, մեղավոր է Հայաստանի ժողովուրդը, որ վարվարակվում է, այսինքն Նիկոլ Փաշինյանի գործի անունը հարկատուի փողերով օլիգարխի կյանքով ապրելն է, պատավատով մանգալն է, կոնտրաբանդայով զբաղվելն է, բայց ոչինչ չանելը, մնացածը դա արդեն ինչ կա ժողովրդի մեղավորությունն է, եթե այսօր ինքը արդեն բացահայտացում էր, որ եթե մենք տապալվել ենք, եթե ես տապալվել եմ, ուրեմն տապալվել է ժողովուրդը, որովհետև ժողովուրդն է մեզ ընտրել, այսինքն մենք ինչ ենք ուզում ասենք, այդ ում չէին ընտրել, որ կա ռուս բոլշևիկներին ինչ էին ընտրել, հիմա այդ ռեպրեսիաների, այդ ռեպրեսիաների համար ովքեր սովետական ժողովուրդն էր մեղավոր, լավ Հիտլերը լրիվ լեգալ, լրիվ ասես լեգիտիմ իշխանություն էր, այդ ամբողջ գերմանացի ժողովուրդն էր մեղավոր այդ ամեն ինչի համար, Մուսոլինիի համար ժողովուրդն է մեղավոր, այսինքն դա հակաքաղաքագիտական մի տերմինաբանություն է, որ ինքը օգտագործում է, եւ ես պետք է նշել, որ այդ ժողովրդի վարչապետ տերմինաբան անությունը ես անձամբ եմ դրել շրջանառության մեջ, որպիսի վերջում մեր ժողովուրդը հասկանա եւ պատմության ընթացքում մեր, որը կարծում եմ հարատև է, այլևս երբեք նման սխալ չանի եւ նման պոպուլիստների խելքին չընկնի, եւ բոլորս մեր համար ֆիքսենք, որ չի կարող այսպես լինել ժողովրդի իշխանություն, չի կարող լինել ժողովրդի վարչապետ, որովհետեւ երբ որ ձախողվում է մարդը, վարչապետը, իր թիմը, ձախողվում է մարդը, վարչապետը, իր թիմը, եւ ոչ թե ժողովուրդը, որը նրան ընտրել է։ Ինչն է խանգարում, պարոն Հակոբյան, տեսեք, փայլուն օրինակը կա Վրաստան, կազմակերպված ճշգրիտ աշխատեցին, կարողացան ունենալ այս արդյունքը, եւ մարդիկ հիմա դռները բացելու են, հեսա վաղը միսօր նա մեր առջև դռները չբացեն, ասես դուք էս անպատասխանատվությունը, անփութությունը եւ անտաղանդությունը։ Երկու ժամ առաջ ինձ հանգարել են Լիբանանից մեր հայրենակիցները, ասում են, մենք ճանապարհ չունենք իրենց փոխանցելու, այստեղ ենք եւ տեսնում ենք իրենց օրինակի վրա ինչ կազմակերպված աշխատում է այս պետությունը, ինչ կազմակերպված ամեն ինչ ճիշտ, այսպես եւ սոցիալապես անապահովին եւ մյուսին, ասում են, կետերով կարող ենք փոխանցել, թե ինչ փայլուն, ընդ որում բանկային համակարգը ամբողջ փլուզված, այնպես չի, որ նաեւ բաներ կա, բայց դրան զուգահեռ կարողացել ես համավարակը ճշգրիտ կազմակերպել, կան հրաշալի օրինակներ, եվրոպական մի շարք երկրներ անցան, ինչն է խանգարում, որ իրենք կարողանան փոխանցել, պարոն Համբարձումյանին, տեսեք, կան քաղաքական գործիչներ, ես երեք ուշադիր հետևում եմ, որ իրենք հաշվարկել են, որ պարետին Նիկոլ Փաշինյանը շատ մոտ ապագայում աշխատանքից ազատելու է փող վարչապետի պաշտոնից, եւ իրենք են հավակնում փող վարչապետ դառնալ, դրա համար հիմիկվանից արդեն հրապարակավ շողոքորթում են Նիկոլ Փաշինյանին, ասելով, դե աշխարհի ո՞ր մի երկիրը կարողացավ մի բան անել, որ տեսակ Իտալիան, բազմաթիվ երկրներ կարողացան, կոնկրետ օրինակը, ես չեմ ելում Իտալիայի օրինակը, չեմ ելում Միացյալ Նահանգների, ես ասեմ Լիբանանի օրինակը, ճշգրիտ է, Չինաստանը, շատ ամենամոտ, շատ ամենամոտ մեր հարևան, մեր քաշային կատեգորիայի, մեր շատ մոտ, մեր հարևան բարեկամ Վրաստանի օրինակը, ինչու Վրաստանի իշխանությունները կարողացան ունենալ այս արդյունքները, երբ որ Վրաստանում բնակչությունը շատ ավելի շատ է, Վրաստանի այսպես տուրիզմը շատ ավելի վան է, մարդկային ոսկերը, մուտքերը, ելքերը շատ ավելի շատ են, Վրաստանը իր հարևանների հետ հարաբերություններում ավելի ազատ է, քան մենք, որ 4 հարևանից 2-ի հետ բացարձակ շփում չունենք,
հա, սահմանին այսպես բանակներ են կանգնած։ Ինչու է Հայաստանում այս իրավիճակը, Վրաստանում այս իրավիճակը։ Պատճառը շատ պարզ է. անփութություն, անտաղանդություն եւ անպատասխանատվություն։ Այլ պատճառ ուղղակի գոյություն չունի, որովհետեւ Հայաստանի ներկայիս իշխանությունները աշխարհի մյուս երկրների իշխանություններից տարբերվում են հենց այս չափորոշիչներով. անտաղանդ են, անպատասխանատու են եւ անփույթ են։ Գուցե ներվեցին նրա համար, որ պարոն Բագրատյանն ասեց, եթե դուք այսպես շարունակեք, ժողովրդի սովի ասեղի վրա եք նստածնելու, դուք չեք հասկանում, ասենք ուր եք տանում։